Բարի լույս, եթերում առողջ ճառավոտն է։ Շատ պայծառ լույսի նայելիս բոլորիս մոտ է կուրության տհաճ զգացողություն է առաջանում։ Դա բնականոն եւ պաշտպանողական երևույթ է, սակայն կան մարդիկ, ովքեր չեն դիմանում անգամ թույլ լուսավորությանը։ Այսօր մեր թողարկման ժամանակ կխոսենք լուսավախությունից, իսկ միջ այդ առաջարկում եմ դիտել տեսանյութը, որը տեսողության մեկ այլ խանգարման՝ կատարակտի եւ դրա առաջացման պատճառներից մեկի մասին է։ Չինացի գիտնականները ծխախոտի առողջությանը հաստրած վնասների մեծ ցանկին ավելացրել են եւս մեկը։ Պարզվում է, որ ծխելը կարող է ավելացնել կատարակտի առաջացման հավանականությունը, ինչն էլ կարող է հանգեցնել տեսողության վատացման եւ կուրության։ Ջրեցյան համարսանի գիտնականների խումբը հետազոտություններ է անցկացրել Աֆրիկայում, Ասիայում, Ավստրալիայում, Եվրոպայում, Հյուսիսային Ամերիկայում։ Նրանք համեմատել են ծխողների եւ չծխողների մոտ կատարակտի առաջացման հավանականությունը։ Արդյունքում պարզվել է, որ այն մարդիկ, ովքեր ծխել են թեկուզ կյանքի որևէ հատվածում, հակված են այս հիվանդությանը։ Ընդ որում, հիվանդանալու ռիսկը մեծանում է այն պարագայում, եթե մարդը երկար ժամանակ է այս վտանգավոր սովորությունն ունեցել։ Լուսավախության դրա առաջացման պատճառների եւ բուժման մեթոդների մասին կխոսենք ակնաբույժ Էմմա Անտոնյանի հետ։ Բարի լույս, Էմմա։ Բարևի ձեզ։ Ինչ է լուսավախությունը։ Լուսի հանդեպ աչքի գերզգայնությունն է, հա, որի որ ժամանակ դիտվում է մարդու մոտ աչքերի ուժեղ ցավ, հա, արցունքահոսություն եւ բլեֆարոսպազմ, այսինքն ցանկություն է առաջանում աչքերը կկոցել, որպեսզի պաշտպանել լույսի այդ ներթափանցումից դեպի աչք։ Իսկ ինչ աստիճանի լուսավորության մասին է խոսքը, որ նրանք չեն կարողանում հանդուրժել։ Լուսավախություն նորմայում լինում է բոլոր մարդկանց մոտ, ավելի ուժեղ լույսի նկատմամբ դա նորմալ է համարվում, իսկ պաթոլոգիկ լուսավախություն լինում է որոշակի հիվանդությունների ժամանակ, որը որ գտնվելով անգամ սովորական միջավայրում, որտեղ որ մարդ չի ունենում որևէ խնդիր, սովորական սենյակային լույսի ժամանակ նաև դիտվում է այդ լուսավախության զգացողությունը, դա է պաթոլոգիկ լուսավախության մասին է խոսքը։ Իսկ որն է այս խնդրի առաջացման պատճառը։ Հիվանդության պատճառները շատ-շատ են, սկսած նյարդային համակարգի հիվանդություններից, դա միգրենն է եւ այլն, ինֆեկցիոն հիվանդություններն են, դա կարող լինի կարմրուկը, կարմրախտը եւ այլ մի շարք հիվանդություններ, դա կարող է լինել օրգանիզմի ինտոքսիկացիաների ժամանակ, օրինակ սննդիկի ինտոքսիկացիայի ժամանակ կամ դեղորայքային կողմնակի ազդեցությունները աչքի բորբոքային հիվանդությունների ժամանակ է դիտվում, կերատիտի, իրիդոցիկլիտի ժամանակ, լորձաթաղանթի բորբոքումների ժամանակ, հա, նաեւ աչքի եղջերաթաղանթի վնասվածքների էրոզիաների ժամանակ է լուսավախություն լինում։ Փաստորեն ձեռքբերովի հիվանդություն է, թե հնարավոր է, որ հենց այդպես ծնվեն։ Ձեռքբերովի է հիմնականում, իսկ կան առանձնահատուկ մարդիկ, որոնց մոտ որևէ պատճառ չի հայտնաբերվում, իրենք ուղակի գերզգայուն են լույսի նկատմամբ, այդպիսի մարդկանց ուղակի խորհուրդ է տրվում ակնոցներ կրելու, իհարկե անպայման հետազոտվել համ նյարդաբանի մոտ, համ ակնաբուժի մոտ։ Իսկ ինչպես է բուժումը կատարվում։ Բուժման համար հարկավոր է նախ հայտնաբերել հիվանդության պատճառը, որպեսզի ստանա համապատասխան բուժում այս կամ այն մասնագետի մոտ, դա լինի հիվանդություն ակնաբուժական խնդիր կամ նյարդաբանական խնդիր, թե ինֆեկցիոն բնույթի խնդիր։ Հիմնականում բուժման ուղին սա է։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Միշտ հիշեք, որ մոլի սովորությունները անհետևանք չեն մնում։ Ազատվեք դրանցից և ապրեք առողջ։